Կառավարությունը հայտարարում է, որ գնաճ չկա։ Կառավարությունը այդպեսի բան չի հայտարարում։ Մենք ասում ենք ունենք գնաճ, բայց գնաճային ֆոնը համեստ է։ Ձեր ամբողջ 8% է, որովհետև սոցիալական վիճակի վրա, մարդու վրա, ոչ թե պետք է մենք վերցնենք 12 ամսյա գնաճ, այլ միջին գնաճ, որովհետև մենք ապրում ենք ոչ թե 1 ամսում կամ 1 օրվա համար, այլ ամսական համար ենք ապրում, եւ գների ֆոնը մեզ վրա ազդում է տարվա ընթացքում։ Հիմա ունենք 0.8% է մեզ մոտ գնաճը։ Միջինը 11 ամիսը, 11 ամսվա նկատմամբ ֆուտակային։ Հասկացա։ Հիմա ինչ վերաբերում մի քանի ապրանքատու մտեսակներ, որ որոնք շատ են թանկացել ու շատ սպառվող են, եւ երկրում կա պաշտոնապես 30%-անոց աղքատություն։ Համաուն չեն այդ թվերը մինալ։ Երկու բան իրարից այդ ձեր հարցադրումը արդեն սխալ է։ Գիտեք, որովհետեւ իրականում աղքատությունը, որը 29.4% է, այդ պայմաններում մենք ասենք, որ չկա սոցիալական լարվածություն, եւ ցանկացած գնային տապանում, որը որ պարենային շուկայում կլինի, չի կարող ազդել մարդու կենսապահովման վրա, ի՞նչ կարա այդպիսի բան լինի։ Կարող է ազդել, բայց այլ բան է խնդիրը։ Հասկանում եք, թե մենք երբ որ խոսում ենք գնաճի մասին, արդյոք դա հայտարարակ բարձր է, թե չէ։ Ես նորից եմ ասում, երկու թեզ իրենից պետք է տարանջատենք՝ առանձին ապրանքատեսակներ եւ համընդհանուր գնաճային ֆոն։ Որտեւ նույն ձեւով, եթե վերցնում ենք մեկ ապրանքատեսակ կամ երկու կամ 4 կամ 5 ապրանքատեսակ եւ ասում ենք հայտարարակ գնաճային ֆոն է, բարդությունները առաջան։ Հետո, գիտեք, ես երեք նաեւ հիպոթեզներ առաջ քաշեցի, ցանկացած գնաճային զարգացումների վերաբերյալ ցանկացած ապրանքատեսակի մասով, հա՞։ Կան տարբեր հիպոթեզներ, որը պետք է տեստավորենք թվային շարքը, որովհետև հայտարարություն անելը մեկ այլ բան է, բելոցություն անելը, թե այդ գնային այդ շուկայում ինչ է տեղի ունենում, մեկ այլ բան է։ Մենք պրակտիկ ենք ուզում հասարակությանը հասկանալի լեզվով։ Երեք խոսեցինք, օրինակ, մցամթերքների հետ կախած գների աճը, ինչի հաշվին էլ։ Ես ունեմ իմ սեփական հիպոթեզը, որպես տնտեսագետ, որը որ պետք է դեռևս թվերով ապացուցի, օրինակ, մսամաթերքներ հիմնական մանավանդ տեղական մսամաթերքների ապադրողը ովքեր են, գյուղացիները։ Չէ, մեր գյուղական համայնքներն են արտածում։ Վերջի 2-3 տարիներում ի՞նչ է տեղ ունեցել։ Մի քանի անգամ խոսել են, տրանսֆերները կրճատվել են, ուտակային 33%-ով կրճատվել են։ Մինչև 16 թվականի վերջը։ Այս տարի առաջանում է, որ մենք տրանսֆերների վերականգնում ունենք։ Որն է ռացիոնալ վարկագիծը բոլոր մեր համագյուղացիների, բոլոր գյուղական համայնքների։ Եթե բնականաբար իր եկամուտները ինչ-որ չափով կրճատվում է, իսկ տրանսֆերտերի մի մասը, մի զգալի մասը գնում է նաև գյուղական համայնքներ։ Միշտ ցանկացում են նաև։ Ական չէ, մի ոպե։ Ակնհայտ է, որ նրանք ինչ-որ այլ եկամուտի աղբյուր պետք է ունենան։ Ակնհայտ է, որ այլ հավասար պայմաններում նախորդ տարվան տարիների վարկածի համաձայն պետք է իրենց անասունների մորթ կատարեն։ Սա կարող է լինել, օրինակ, մեկ փաստարկ, որ հարաբերականորեն 2017 թվականին առաջարկը կրճատվել է։ Հասկանում եք, եթե առաջարկը կրճատվում է, բնականաբար գինը պետք է արձագանքի դրան։ Այսինքն գյուղացիներն են որ գնաճը, հա դա տեսնում եք, դուք ախոր ուրիշ ձևաչափ եք տալի։ Ես այդպեսի բան ասեցի, որովհետև կատեգորիա, որ արտահանում են խոշոր չափով կենթանիներին այդ պատճառով։ Բասեք, դա կարող լինի երկրորդը, ես նորից եմ ասում, որպեսզի նման որևիցե ոլորտում Ռոզա չէ՞ ձեր անունը։ Ճիշտ է, լիժան։ Ռոզա ջան, բայց դες դիմա դուք հիմա փորձում եք իմ ասածը մեկալ ձեով ձևակերպեք։ Ես պատճառներն եմ ասում։ Եթե պատկերացեք, մեր բոլորի եկամուտները մնում են նույն մակարդակի վրա, նշանակում է սպառումնել է գրեթե նույն մակարդակի վրա, բայց առաջարկը ինչ-որ ապրանքատեսակի կրճատվում է, բնականաբար գինը պետք է արձագանքի։ Դրա համար ես ասի, հնարավոր է այդ հիպոթեզը, որը ճշտված չէ, դեռևս պետք է դու նայես միկրո մակարդակում վերլուծում կանես։ Սա մի պատճառ կարող է լինել, երկրորդը ձեր ասած պատճառը, որ անասունները արտահանվում են։ Նշանակում է դա ներքին տնտեսությունում եւս առաջարկը հարաբերականորեն կրճատվում է, գինը պետք է արձագանքի։ Հիմա մի մասը մենք ասում ենք, խոսում ենք, որ տվյալ ապրանքագինը, ապրանքատեսակի գինը բարձանում է, բայց մի կոմից կոմիցը չէ, որ այդ ապրանքատեսակը նաև գյուղացիներն են։ Մյուս տարիներին ինձ վրա դա ազդելու է, ավելի բարձր գնով իրենց անասունի միսը իրացնելու համ, իհարկե ազդելու է։ Դրա համար, գիտեք, ես նորից եմ ասում, երկու բան իրենից տարանջատենք։ Չէ գտնի աշխարհում մի սպառող, անկախ նրանից ինքը ինչ խավի է պատկանում, ինչ եկամուտների տեր մարդ է, որ դրական արձագանքի ցանկացած գների բարձրացման։ Պարոն Արամյան, ո՞նց է ազդում գնաճը սոցիալապես ապահով, անապահով խավի վրա։ Իհարկե բացասական։ Ախր դուք ուզում եք, որ դա ինձ է, դա աքսիոմատիկ ճշմարտություն է, չէ՞, որ ասենք, եթե ենք ցանկացած ապրանքատեսակի գների բարձրացումը, բացասական է ազդում։ Որտեղ կան դիրքորոշումները, որ չեն ազդում։ Միրոպ ժողովուրդ ջան, այլ բան է, մեր գործընկերները այլ բան են ասում, որը ասում են, միևնույնն է, չեն ուտում ցանկացած ապրանքները։ Ուրիշ բան են ասում, տեսեք, եթե ես օրինակի համար հակվածը մեկ ապրանք սպառելու եւ երկրորդ ապրանքի տեսակի իդնա վրա, ասենք գները բարձանում են,
ինչ որ բան, ես չգիտեմ ասենք ինչ ռակուրսով է դա ներկայացել, բայց հարաբերականորեն այն մարդը, որը որ ավելի շատ ապրանքներ սպառում, ինքը ավելի շատ է իր վրա կրում դրա ազդեցությունը, քան թե մյուսը, որը որ հարաբերականորեն քիչ է սպառում։ Մի քիչ երկե ավելի սրացված է ներկայացել, բայց դուք գիտեք, ես չեմ կարծում, ասենք պետք է այդքան մեծ աղմուկ բարձրացնել այդ իրավիճակի։ Տրամաբանությունն եմ փորձել։ Մասնագիտորեն ես ունեմ կանոնը։ Տեսեք, ես նորից եմ ասում, ժողովուրդ ջան, առաջի թեզը, որ գների բարձրացումը սպառողների եւ անապահովների վրա ազդում է, իհարկե ազդում է։ Իհարկե ազդում է։ Դա որևիցե մեկը, եթե կանոնը ասի, որ չի ազդում, դա այդպես չի։ Հարաբերականորեն ինչպես է ազդում, այդ ինձ թվում է, մեր գործընկերները որ փորձել են բացատրել, դա են փորձել բացատրել։ Ասում եք, մի ինչ-որ սպառողական զամբյուղ կա, ասենք։ Դրա մասին մենք ավելի մանրամասն կխոսենք։